Բարև ձեզ, Սառնախպյուր գյուղի դպրոցի 4-րդ դասարանի աշակերտներն ենք։ 4-րդ դասարանի աշակերտ։ Ով գիտի ձեզնից ուր եք եկել։ Կառավարության շենք։ Կառավարություն ի՞նչ է երախեք։ Խնդրեմ։ Որտեղ կառավարում են մեր երկիրը։ Հիմնականում ճիշտ է, այո։ Շատ լավ, մեր երկիրը ո՞րն է։ Հայաստանը։ Իսկ ավելի պաշտոնական անունը, խնդրեմ։ Հայաստանի Հանրապետություն։ Ինչ գիտեք Հայաստանի Հանրապետության մասին։ Մենք գիտենք Հայաստանի մասին, որ Հայաստանը ունի մայրաքաղաք, որը Երևանն է, ունի իր սեփական դրոշը եւ զինանշանը։ Շատ ապրես, շատ ճիշտ է։ Էլ ինչ գիտենք Հայաստանի մասին։ Հայաստանի Հանրապետության մասին էլ ինչ գիտենք։ Գիտենք, որ ունի 10 մարս։ Շատ լավ է, շատ ճիշտ է, շատ ապրես։ Ով գիտեր այդ ամեն ինչը։ Բա ինչի ձեր չեք բարձրացնում, որ գիտեիք։ Էլ ինչ գիտենք Հայաստանի Հանրապետության մասին։ Ով կարող է թվարկել Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքը եւ բարձերը։ Որ ձեր չի բարձրացրել, իրանց հարցնենք։ Քեզ հարցնենք թե չհարցնենք։ Քեզ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքը ո՞րն է։ Քեզ հարցնենք։ Լավ, այ քեզ հարցնենք, ո՞րն է Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքը։ Երևանը։ Իսկ ինչ ա նշանակում մայրաքաղաք։ Ինչու են որևէ քաղաք կոչում մայրաքաղաք։ Գլխավոր մայրաքաղաք։ Երևանը ինչի՞ է մայրաքաղաք։ Երևանը Հայաստանի մայրաքաղաքն է, Հայաստանի մայրն է։ Ինչ ա դա նշանակում, բայց ինչի՞ են պետությունը։ Հա մայրաքաղաք տենց էլ կարելի է գեղարվեստական մեկնաբանել, որ Հայաստանի մայրն է։ Բայց ինչու են քաղաքը կոչում մայրաքաղաք։ Հայաստանում ամենամեծ քաղաքն է։ Չէ, պարտադիր չի շատ երկրներ, այո, ճիշտ է, որ Երևանը Հայաստանի ամենամեծ քաղաքն է, բայց շատ երկրներ կան, որտեղ մայրաքաղաքը ամենևին էլ ամենամեծ քաղաքը չի, եւ ընդհակառակը փոքր քաղաք է։ Բայց ինչու են որևէ քաղաք կոչում մայրաքաղաք։ Օրինակ, ի՞նչն է ունենում մայրաքաղաք, կարող եք ասել։ Մայրաքաղաքը ինչի հատկանիշ է։ Ասենք գյուղը ունի մայրաքաղաք։ Ոչ։ Ինչի՞, ինչի՞ գյուղը մայրաքաղաք ունի։ Մարզը ունի մայրաքաղաք։ Այո։ Մարզկենտրոն ունի մարզը, մայրաքաղաք չունի։ Մարզ-մարզկենտրոն։ Իսկ մայրաքաղաքը ի՞նչ ունի մայրաքաղաք, ի՞նչ եք կարծում։ Ի՞նչ ունի գագաթ։ Սարը։ Սարը լեռը, ճիշտ է։ Ի՞նչ ունի տերևներ։ Ծառը։ Ճիշտ է։ Ինչը ունի անիվներ։ Հեծանիվը ունի ավտոմեքենա։ Ավտոմեքենան ունի անիվը։ Ինչ ունի մայրաքաղաք։ Երկիրը։ Ահա, մոտեցանք։ Իսկ եթե միշտ ավելի կոնկրետ։ Հայաստանի Հանրապետությունը։ Պետությունը ունի մայրաքաղաք։ Այսինքն, եթե կա մայրաքաղաք, նշանակում է կա պետություն։ Եվ ո՞րն է մեր պետությունը։ Հայաստանի Հանրապետությունը։ Հայաստանի Հանրապետությունը մեր պետությունն է։ Եվ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքը Երևանն է։ Ինչո՞ւ է Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքը Երևանը։ Ինչո՞ւ է Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքը Երևանը։ Ինչ քաղաք գիտեք ուրիշ Հայաստանում։ Գյումրի։ Ուրիշ։ Երևան։ Ուրիշ։ Ինչ։ Շատ քաղաքներ կան։ Մեկի անունը տուր, որ չէ։ Դիլիջան։ Ահա, Դիլիջան։ Ինչի Դիլիջանը Հայաստանի մայրաքաղաքը չի։ Ինչ կա Երևանում, որ չկա Դիլիջանում։ Որովհետև Երևանում է գտնվում Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Այ շատ ապրես։ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքը Երևանն է, որովհետև Հայաստանի Հանրապետության պետական կառավարման գրեթե բոլոր մարմինները, մասնավորապես բարձրագույն գործադիր իշխանությունը, բարձրագույն օրենսդիր իշխանությունը, գործադիր իշխանությունը դա կառավարությունն է, բարձրագույն օրենսդիր իշխանությունը, այսինքն ազգային ժողովը եւ հանրապետության նախագահը, նախարարությունները
տեղակայված են Երևանում։ Դրա համար Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքը Երևանն է։ Եթե տեղակայված լինեին Դիլիջանում, կլիներ Դիլիջանը մայրաքաղաքը։ Եթե տեղակայված լինեին Գյումրիում, կլիներ Գյումրին մայրաքաղաքը։ Իսկ Հայաստանի պետական տոների մասին ինչ գիտեք դուք։ Նոր տարի, Սուրբ Զատիկ, Վարդավառ, ճիշտ է։ Պետական տոների մասին ինչ գիտեք։ Անկախության օրը։ Շատ ապրես։ Դա Հայաստանի Հանրապետության թիվ 1 պետական տոնն է, ամենակարևոր պետական տոնն է Հայաստանի անկախության օրը։ Ով գիտի, երբ է Հայաստանի անկախության օրը։ Մայիսի 9-ին։ Դու ինչ կարծիք ես։ Մայիսի 9-ին։ Մայիսի 26-ին։ Սեպտեմբերի 21-ին։ Շատ ապրես, սեպտեմբերի 21-ն է Հայաստանի անկախության օրը։ Ճիշտ է, սեպտեմբերի 21-ը։ Իսկ ինչ է սեպտեմբերի 21-ը Հայաստանի անկախության օրը։ Իմ կարծիքով սեպտեմբերի 21-ին է կնքվել անկախության պայմանագիրը։ Մոտեցար։ Բայց ով ում հետ ինչպես ինչ պայմանագիր է կնքել։ Եթե նույնիսկ դա կարող են կոչել պայմանագիր։ Խնդրեմ։ Հռչակագիր։ Դա մոտեցար, ահագին մոտեցար, բայց այնուամենայնիվ։ Լավ, արդեն ասեմ ես, հա, էլ ձեզ հարցեր չտամ։ Ուրեմն սեպտեմբերի 21-ը Հայաստանի անկախության օրն է հետևյալ պատճառով. 1991 թվականի սեպտեմբերի 21-ին Հայաստանում տեղի ունեցել անկախության հանրաքվե։ Հանրաքվե գիտեք ինչ է, որ բոլոր մարդիկ գնում են եւ իրենց կարծիքն են արտահայտում քվեաթերթիկի միջոցով ընտրական տեղամասերում։ Այդ օրը Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պատասխանել են մի հարցի. համաձայն եք արդյոք, որ Հայաստանի Հանրապետությունը լինի անկախ պետություն։ Եվ հանրաքվեին մասնակիցների 95 և ավել տոկոսը, կարծեմ 97% կողմ քվեարկել անկախությանը։ Եվ այդ պահից Հայաստանի Հանրապետությունը ավելի ուշ ճանաչվել է միջազգային հանրության կողմից, այլ պետությունների կողմից և դարձել է անկախ պետություն։ Իսկ միջև այդ ինչ էր Հայաստանի Հանրապետությունը։ Իսկ միջև այդ Հայաստանի Հանրապետությունը խորթային սոցիալիստական հանրապետությունների միության անդամ պետությունն էր, 15 հանրապետություններից մեկն էր, այսինքն անկախ պետություն չէր։ Իսկ դրանից առաջ 1918 թվականի մայիսի 28-ին հռչակվեց Հայաստանի առաջին հանրապետությունը, որը գոյություն ունեցավ 2 տարի, ոչ հետո խորհրդայնացվեց Հայաստանի Հանրապետությունը և հետագայում դարձավ խորհրդային միության կազմի պետություն։ Այսքանը Հայաստանի Հանրապետության մասին բավարարա այս պահին։ Կհիշեք ինչ որ խոսեցինք։ Իսկ այս նույն հարցերը ձեր դպրոցում ուրիշ երեխաների կտակ հլե հետաքրքիր է, այս հարցերի պատասխանները քանի հոգի գիտի և քանի հոգի չգիտի։ Այո։ Հա, հետո ինձ տեղակ կպահեք, լուր կտակ, թե քանի հոգի գիտեր և քանի հոգի չգիտեր։ Խոստանում եք, ով կուղարկի լուրը ինձ։ Չէ, տենց չեղավ, պետք է մի հոգու հետ պայմանավորվենք, որովհետև էդ էլ է պայմանավորվածությունների կարևոր մեխանիզմ, որ այ դու, քո անունը ինչ է։ Մանե։ Մանե ջան, ո՞նց կուղարկես դա բայց։ Դա ես քեզ հեռախոսի համար կտամ, կզանգես, կասես, հա։ Լավ, չմոռանաս, կհիշեցնես, որ հեռախոսի համար տամ։ Հիմա երեխեք, կարող եք դուք ինձ հարցեր տալ, եթե ուզում եք։ Խնդրեմ։ Դուք պատկերացնեք, որ կմեծանաք ու կդառնաք երկիր կառավարող։ Չգիտեմ, դպրոցում տեսեք, երբ որ հիմա ձեզ հարցնեն, որ մեծանաք ինչ կդառնաք, համոզված եմ ձեր մեջ կլինեն մարդիկ, ովքեր կասեն վարչապետ։ Կասեն թե չէ, ով է, որ մտածում է, որ մեծանա կդառնա վարչապետ։ Ես չեմ մտածում։ Ահա, 2 հոգի ունենք առնվազն, ճիշտ է։ 3 հոգի, ովքեր են, որ մտածում են, որ մեծանան կդառնան վարչապետ, ձեր բարձրացրեք, բարձր։ Ո, երբ որ բարձացավ, շատացավ, չէ։ Ահա, դու էլ ես մտածում, 1, 2, 3, 4, 5, 6,
Հիմա Հայաստանում քանի դասարան կա? Շատ դասարաններ կան, չէ? Այո։ Ամեն դասարանում կլինեն 1-2-3 հոգի, որ չեն լինի։ Մենակ ձեր դասարանում են, որ մտածում են, ձեր երկու դասարաններում են, որ մտածում են, որ կդառնան վարչապետ։ Հա? Հավանականություն երևի կա, որ այն ժամանակ մտածել եք, այսինքն ինչ որ մեկը այդ մտածածներից ընդհանրենք հիմա ձեր նման երևի մի 2000-3000 երեխա կա, որ մտածում է, որ կդառնա վարչապետ։ Մի այդքան էլ ուսանող կլինի, որ մտածում է, որ մեծանա կդառնա վարչապետ։ Մի ահագին էլ ուսանողական տարիքից դուրս գտնվող մարդ կլինի, որ մտածում է, որ կդառնա վարչապետ։ Հետևաբար ժողովրդավարական երկրում շատ մարդկանց մտքով դա կարող է անցնել, շատ մարդկանց, նույնիսկ ոչ ժողովրդավարական երկրում, բայց ես վերջերս, եթե անկեղծ ասեմ, մեր տանը Ջևանի կա մի առաջի թե երկրորդ դասարանում գրած մի շարադրություն, որտեղ ես գրում եմ, այն ժամանակ հիմա էլ են երևի գրում շարադրություն այդ թեմայով, հա, գրում են, որ ինչ եմ ուզում դառնա։ Հա, այնտեղ գրածա, որ ես ուզում եմ դառնամ տիեզերագնաց։ Այսինքն ոչ մի գրավոր վկայություն այն մասին, որ ես մտածել եմ, որ կմեծանամ, կդառնամ վարչապետ, առավել ևս, որ այն ժամանակ հլը հայտնի չէր, թե վարչապետը ինչ է, մենք չգիտենք այդ բառը ընդհանրապես, և չենք կարող մտածել նույնիսկ, որ այն ժամանակ, որ Հայաստան անկախ պետություն կլինի, որը դուք ասիք վարչապետ, հա, թե ասիք երկիր կառավարող, գրավոր վկայություն այդ մասին չկա, գրավոր վկայություններն ասում են, որ ես ուզեցել եմ դառնամ տիեզերագնաց, ինչը չի ստացվել։ Պարոն Փաշինյան, արդյոք հեշտ է այս գործը կառավարել։ Այս գործը կառավարել, չէ, իհարկե հեշտ չի, շատ դժվար է, շատ դժվար է, շատ դժվար է, բարդ է, և առավելևս ժամանակակից պայմաններում։ Խնդրեմ։ Պարոն վարչապետ, մեր տարիքում ինչպես եք սովորել։ Ձեր տարիքում էլ, հետագա տարիներն էլ լավ եմ սովորել, բայց լավ եմ սովորել են առարկաները, որոնք ինձ իրականում հետաքրքրել են, և համալսարանում էլ լավ եմ սովորել, որովհետև համալսարանում արդեն բոլոր այն առարկաներն էին, որոնք ինձ հետաքրքրում էին։ Պարոն վարչապետ, երբ դուք դպրոց եք գնում, ձեր ամենասիրած առարկան որն էր։ Ամենաշատը սիրում էի աշխարհագրությունը։ Ու հա, իմիջալոց, տենց ժամանակ կար, որ մտածում էի, որ մեծանամ աշխարհագրության ուսուցիչ կդառնամ, նոր հիշեցի, հետևաբար կարամ վստահ ասեմ տիեզերագնացի և աշխարհագրության ուսուցչի մասին։ Օրինակ դուք ինչ կանեիք, որ ձեզ չընտրեն վարչապետ դառնաք։ Ես, դուք լսել եք 2018 թվականի հեղափոխության մասին, հա։ Այդ ժամանակ 18 թվականին հեղափոխություն է, ոչ բռնի, թավշյա ժողովրդական հեղափոխությունը տեղի ունեցավ Հայաստանում, եթե որ այդ հեղափոխությունը ընթացքի մեջ էր, ես այդ ժամանակ ազգային ժողովի պատգամավոր էի, ազգային ժողովի ելք խմբակցության ղեկավարն էի, և այն ժամանակ ես ասացի, այդ հարցին պատասխանեցի նախապես, և ասացի, որ եթե ինչ-որ պայմաններ առաջադրեցի, ասի, եթե դա տեղի ունենա և Հայաստանում հեղափոխություն չլինի, ես քաղաքականությունից կհեռանամ։ Այսինքն, եթե այդ ընթացքում հեղափոխությունը չհաղթեր, ինչը պարտադիր չի, որ նույնական կլիներ, որ ես վարչապետ ընտրվեմ, ես քաղաքականությամբ չէի զբաղվի, ինչով կզբաղվեի, ես գրքեր կգրեի, գրականությամբ կզբաղվեի, գրքեր, պատմվածքներ, վեպեր, բանաստեղծություններ գուցե, էլ ինչ հարց ունեք։ Ես ուզում եմ, որ մեր փողոցի ճանապարհները ասֆալտապատեն, մինչև կենտրոնական ճանապարհ։ Որ փողոցը? 8-րդ փողոց, 33-րդ։ 8-րդ փողոցը, եկեք սենց անենք, որպեսզի չստացվի, որ ձեզնից որևէ մեկի փողոցը արինք, մյուսինը չարինք, որ արդար լինի, եկեք ձեր յուղի գլխավոր փողոցը լավ հիմնանորոգենք, հա, եթե դրա կարիքը կա, ես մի հատ կճշտեմ, չէ, կլինի տենց։
Այո։ Շատ լավ։ Էլ ինչ հարցեր ունեք։ Ես ուզում եմ, որ մեր գյուղում բացվի երաժշտական դպրոց։ Երաժշտական դպրոց կդիտարկենք։ Հիմա չեմ կարող խոստանալ, որտեղ դա բազմաթիվ բաների հետ է կապված, բայց կդիտարկ։ Մոտակա երաժշտական դպրոցը որտեղ է։ Մարալիկում։ Քանի, ինչքան է հեռու Մարալիկից գյուղը։ 7 կիլոմետր։ 7 կիլոմետր մոտիկ է, շատ հեռու չի։ 7 կիլոմետր։ Իսկ կարող ենք մտածենք ոնց անենք, որ Մարալիկի դպրոցը երաժշտական շատ լավը լինի, հագեցած լինի ամեն ինչով, դուք էլ տրանսպորտ ունենաք, գնաք դասի գաք, 7 կիլոմետր շատ հեռու չի։ Գիտեք երեխեք, երաժշտական դպրոցի խնդիրը մենակ շենքը չի։ Երաժշտական դպրոցը, եթե ուզում ենք լինի լավ երաժշտական դպրոց, շենքը իհարկե կարևոր է, բայց կարևոր է ոչ միայն ներսի գույքը, այլև կարևոր է, որ մասնագետներ լինեն համապատասխան, ովքեր ձեզ կարողանան պատշաճ սովորացնել։ Դրա համար, որպեսզի լավ մասնագետներ ունենանք, պետք է ավելի բարձր աշխատավարձ վճարենք իրենց։ Դրա համար, ինչքան մասնագետներին հրավիրենք մի տեղ, իրանք ավելի շատ երեխաների հետ պարապեն, ավելի շատ երեխաների սովորացնեն, այդքան ավելի լավ։ Դրա համար ճիշտը հնարավորինս խոշորացնելն է, որպեսզի դուք գնաք եւ շատերը գնան մի երաժշտական դպրոց եւ այնտեղ շատ երեխաներ լինեն, մրցակցություն լինի, այնտեղ գործիքներ լինեն շատ եւ այլն, որովհետեւ մենք չենք կարող բոլոր տեղերում երաժշտական դպրոցներ բացել, ցավոք։ Եվ ոչ միայն նրա պատճառով, որ շենքեր չեն կարող կառուցել, գույք չեն, այդքան մասնագետներ, այդքան մասնագետների աշխատավարձ, ինքը հեշտ չի։ Եվ դրա համար որտեղ թեր բեռնված, ասենք, այդ թվում երաժշտական դպրոցներ կան, մենք այդ երաժշտական դպրոցներում կարող ենք կազմակերպել, որպեսզի նաև մոտակա բնակավայրերից գնան այդտեղ երաժշտական դպրոց։ Տեսեք, եթե ձեզ թվում է 7 կիլոմետրը շատ է, հիմա ես համոզված եմ, որ Երևանում երաժշտական դպրոցներ որ կան, շատ աշակերտներ կան, որ 7-10 կիլոմետր հեռավորությունից գալիս են այդ երաժշտական դպրոց, եւ շատ դեպքերում իրենք այդ հեռավորությունը չեն զգում, որովհետեւ տրանսպորտի խնդիրը գուցե ավելի լավ լուծված է։ Եթե իրանք ապրում են մետրոյի կանգառի մոտ, օրինակ, եւ մետրոյի մեկ ուրիշ կանգառի մոտ կա երաժշտական դպրոց, իրանք շատ հանգիստ կարող են գալ, գնալ եւ այդ հեռավորությունը չզգան։ Ամեն դեպքում մենք այդ իրավիճակի մասին էլ կմտածենք, թե ոնց կարող ենք։ Էլ ինչ հարցեր կան։ Էլ հարցեր ունեմ։ Գնանք իմ աշխատասենյակը ձեզ ցույց տամ։ Այո։ Իմիջայլո ձեզ ցույց կտամ նաեւ, այդ որ խոսում էինք անկախություն եւ անկախության հարակվե, ձեզ իմ աշխատասենյակում գիտեք, այդ հարակվե 91 թվականի հարակվե քվեաթերթիկը կա։ Եկեք գնանք նայենք։ Անկախության հարավի մասին, այս այդ քվեաթերթիկն է, որով եկեք, այս այդ քվեաթերթիկն է, որով որոշվել է, որով տեղի ունեցել քվեարկությունը։ Տեսեք գրածը, Հայաստանի Հանրապետության հարակվե, 21 սեպտեմբերի 1991 թվական քվեաթերթիկ։ Համաձայն եք, որ Հայաստանի Հանրապետությունը լինի անկախ ժողովրդավարական պետություն ԽՍՀՄ-ի կազմից դուրս, հիշում եք, չէ՞, ԽՍՀՄ-ը ինչ էր, Խորհրդային Սոցիալիստական Հանրապետություն։ Այո, ոչ։ Նրանք, ովքեր կողմ էին այոյին, ոչն են ջնջել, նրանք, ովքեր կողմ էին ոչի, այոն են ջնջել։ Հիմա որ դուք մասնակցեիք քվեարկության, ի՞նչ կպատասխանեիք։ Այո։ Ո՞վ կպատասխաներ այո։ Ո՞վ կպատասխաներ ոչ։ Ոչ մեկ չէր պատասխան։ Մեր դեպքում հանրակրվեն 100% ձայնավորեց, ինչը ճիշտ է։ Ես էլ Հայաստանի Հանրապետության քարտեզնա։ Դուք ճանաչում եք Հայաստանի Հանրապետության քարտեզնա։ Շատ լավ։ Հիմա այս քարտեզի վրա կարող եք ասել, որտեղ է գտնվում ձեր գյուղը մոտավորապես։ Մոտավորապես։ Այդ հա, մոտավորապես այդ է։
Ամիսում է մի քիչ ավելի ցածր պտի, այո, ճիշտ է, ճիշտ է։ Ես ամեն օր աշխատանք եմ գալիս էստեղ, նստում եմ էստեղ, աշխատում եմ ես համակարգչով։ Ինչ հարց է դուք։ Ինչ հարց է հետաքրքրում ստերից։ Բանն է հարց։ Իհարկե։ Ես ինչ։ Էй, իմաց եմ ինչ։ Էս ուրեմն երախի։ Ես չգիտեմ լսել եք թե չեք լսել։ Բոլորովին վերջերս Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև տեղ ունեցավ սահմանազատում։ Սահմանազատումը գիտեք ինչ է։ Ինչ է։ Հայաստանը Ադրբեջանը միաց սահմանային կիսում։ Այսինքն տեսեք, էս Հայաստանի քարտեզն է, չէ՞։ Էս ստեղ Հայաստանի չի, ստեղ Հայաստանը։ Ոնց արվում է, որոշվում է սահմանը, ցանկացած պետություն որոշվում է սահմանը։ Իմիջայլոց, ոնց որ պետությունը կարևոր հատկանիշա պետության մայրաքաղաքը, այդպես էլ կարևոր հատկանիշա սահմանը, որ ինքը իմանան, թե որտեղից է սկսվում, որովհետև հիմա օրինակ ձեր տները ունեն սահման, ձեր տներն էլ ունեն սահման, եթե ձեր տունը սահման չունենար, ոնց կիմանայիք, որ դա ձեր տունն է։ Չենք իմանա։ Չենք իմանա, ձեր տունն է, թե ուրիշի կամ ուրիշը կասել ինձ տունն է եւ այդպես շան։ Հիմա երբ որ այս տարի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև տեղի ունեցել սահմանազատում մի հատվածում Տավուշի մարզում, սա սահմանազատման գործընթացը սկսվել է, այդ մասնագետները նայել են քարտեզով եւ այդ կետերում խփել են սահմանային սյուներ։ Եվ առաջին սահմանային սյունը, որ խփել են, 33-րդ սահմանային սյունն է, եւ ես այդ սահմանային սյունի մակետն եմ։ Հիմա այդ էս վարչապետի նստելու տեղն է, այնտեղ նախարարների նստելու տեղն է, հիմա որտեղ ուզի նստի։ Ընդհանրապես կառավարությունը որոշումներ կայացնում է քվեարկությունով։ Այսինքն որոշման նախագիծը դրվում է շրջանառության, գալիս է կառավարության նիստ եւ քննարկման արդյունքում կառավարության անդամները քվեարկությամբ որոշում են այդ հարցը ընդունել թե չէ։ Կառավարությունը որովհետեւ կոլեգիալ մարմին է, ի՞նչ է նշանակում կոլեգիալ մարմին, ով կարող ասի։ Կոլեգիալ մարմին, որտեղ որոշումները կայացնում է ոչ թե մի մարդ, այլ խմբով քվեարկության արդյունքում։ Ես էլ եմ հրապարակի ժամացույցն արել, տեսել եք այս օգնությունը։ Ես կառավարական առաջնությունն է, ճշգրիտ մայթեսնակառավարական տատիշենքի մոտը բացել եմ 1968 թվականին։ Վերջին դեպքում շինքի ժամացույցի զանգերը, որ հիմա մինչև հիմա գործում է ներսից, մենք այլ հասկանում ենք։